Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հարգանքներ ես այս ժողովրդիս։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի ձայնը իր երկրորդ թողարկումն է ունենում Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստատեսության ներքո։ Երկրորդ թողարկման ընթացքում խորհրդարանը կներկայացնե ապագա ընտրությունների հետ կապված իր որոշումը, որը պետք է հասանելի լինի համայն հայությանը, տարագիր հայությանը։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի կենտրոնական ընտրական հանձնաժողով ձևավորելու մասին որոշում, որը ընդունված է Երևան 29 հոկտեմբեր 2017 թվականին։ Հարգելի հայրենակիցներ, հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, Արևմտյան Հայաստանի կառավարությունը և Արևմտյան Հայաստանի ազգային ժողովը, խորհրդարանը, որոնք ստանձնած են Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական համակարգերի կազմավորումն ու ստեղծումը, հայերի գոյության և ինքնության պահպանումը և Արևմտյան Հայաստանի տնտեսության վերականգնումն ու վերաշինության պատասխանատվությունները, կորոշեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ գումարման խորհրդարանական ընտրություններ իրականացնելու նպատակով, ստեղծել հատուկ կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Առաջնորդվելով Ա. Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայերու ազգային խորհրդի պաշտոնական հայտարարության, ընդունված 2004 թվականի դեկտեմբերի 17-ին, և Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայերու իրավունքներու մասին հռչակագրի, ընդունված 2007 թվականի հունվարի 20-ի դրույթներով։ Բ. Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայերու ընտրական օրենսգրկով, ընդունված 24 նոյեմբերի 2007 թվականին։ Գ. Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման հռչակագրով, ընդունված 2011 թվականի փետրվարի 4-ին և Արևմտյան Հայաստանի պետական համակարգի մասին որոշումներով, ընդունված 2011 թվականի մարտի 2-ին, Դ. 2012 թվականի նոյեմբերի 30-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով խորհրդարան ձևավորելու մասին 5-րդ վեհաժողովի որոշումներով, Ե. Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի ձևավորելու մասին 24 մայիս 2013 թվականի հռչակագրի որոշումով, Ջ. Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով խորհրդարան ձևավորող առաջին կենտրոնական ընտրական հանձնաժողովի 16 դեկտեմբերի 2013 թվականի որոշումի բովանդակությամբ, Է. Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունով, ընդունված 2016 թվականի մայիսի 9-ին։ Կորոշեն նաև, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի իրավասությունը, նկատի առնելով այն փաստը, որ հակառակ մարդկային բարոյականության և ցանկացած իրավունքի ճանաչելու հայոց իրավունքները բնորան հայրենիքի նկատմամբ, Թուրքիայի 3 իրարահաջորդ կառավարությունների, սուլթանական, երիտթուրքական և քեմալական, 1894-1923 թվականներին իրականացրել են հայերի ցեղասպանություն և բռնագաղթ, որի միջոցով աննախադեպ փոփոխվել են ազգագրական պատկերը տարածաշրջանում, իսկ հետևանքում կրճատվելով հայերու թիվը բռնագաղթված տարածքներում, որպես հավելավճար իրենց հանցագործությունների խախտել են երկու ազգությունների միջև բնականոն հարաբերությունները Արևմտյան Հայաստանի Հանրապետությունում։ Եվ նկատի առնելով վերոհիշյալ ողջ իրողությունը, կտարածվի ինչպես Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներու, այնպես էլ Արևմտյան Հայաստանի Հանրապետության բռնագրավված երկրամասերի Արևմտյան Հայաստանի Հանրապետության հաստական դե ֆակտո և իրավական դե յուրե տարածքներու վրա։ Նկատի ունենալով
Ա. Հայաստան-Թուրքիա սահմանազատումը համաձայն ԱՄՆ-ի 28-րդ նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարարի վճռի 22 նոյեմբեր 1920 թվական Բ. Պատմական Հայաստանի, այդ թվում Արևմտյան Հայաստանի և Կիլիկյան Հայաստանի անկախությունը համաձայն ՄԱԿ-ի գաղութային երկրներում և ժողովուրդներու անհապաղ անկախություն տրամադրելու մասին հռչակագրի 14 դեկտեմբեր 1960 թվական Գ. Որպես բնիկ ժողովուրդ, Արևմտյան Հայաստանի հայերի ունեցած պատմական ծագումնաբանական, մշակութային, քաղաքակրթական, պետականաստեղծ, անժամկետ և անժխտելի իրավունքները համաձայն ՄԱԿ-ի բնիկ ժողովուրդների իրավունքներու մասին հռչակագրի 13 սեպտեմբեր 2007 թվական։ Վերոնշյալ իրավասությունը կտարածվի Արևմտյան Հայաստանի հետևյալ նահանգների և տարածքների վրա. առաջին՝ Վան, երկրորդ՝ Բիթլիս, երրորդ՝ Էրզրում, Կարին, չորրորդ՝ Տրապիզոն, Ամշեն, հինգերորդ՝ Սիվաս, Սեբաստիա, վեցերորդ՝ Դիարբեքիր, Տիգրանակերտ, յոթերորդ՝ Խարպուտ, Խարբերդ, ութերորդ՝ Կարս և Սուրմալու, իներորդ՝ Ջավախք, տասերորդ՝ Նախիջևան, 11 Կիլիկիա, այդ թվում Կեսարիա, Մարաշ, Ադանա, Զեյթուն, Անթաբ, Անտիոք։ Առաջնորդվելով վերանշված փաստաթղթերով և դրույթներով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհուրդը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ձևավորող հատուկ հանձնաժողովը կհայտարարեն, որ կստեղծվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի կենտրոնական ընտրական հանձնաժողով, որը լիազորված է կազմակերպելու և անցկացնելու ընտրական ողջ գործընթացը։ Տես. Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը։ Քաղաքացիներու գրանցումը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայրենիքի քաղաքացիներ կարող են լինել բոլոր այն անձինք, ովքեր կարող են հիմնավորել թե իրենց տարագրյալ լինելը հայրենիքից, Արևմտյան Հայաստանից, թե իրենց ծագումը նույնիսկ մի քանի սերունդ վաղեմությամբ ուղիղ ժառանգական կապով։ Ա. Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի ընտրություններուն մասնակցելու ցանկություն հայտնած Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներու, ինչպես նաև հայրենակցական և հայրենասիրական հասարակական կազմակերպությունների և միությունների գրանցումը գործընթացը կիրականացվի 2018 թվականի մայիսի 24-ից մինչև նոյեմբերի 30-ը։ Բ. Ընտրություններ մասնակցելու ցանկություն հատնած Արևմտյան Հայաստանի քաղաքացիները կարող են գրանցվել հետևյալ կայքերով։ 4 կայքեր են 8 լեզուներով։ Եվ այստեղ նշված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փաստաթուղթը։ Թեկնածուների գրանցումը Գ. 2018 թվականի փետրվարի 1-ից կսկսվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորության թեկնածուի կողմից իրականացվող ստորագրահավաքը հատուկ հաստատված ձևաթղթերի միջոցով։ Դ. Թեկնածուն պետք է ներկայացնի ինքնակենսագրություն, գործունեության համառոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Ե. Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը խորհրդարանը բաղկացած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր ունենալը պարտադիր է պատգամավորության թեկնածուի համար։ Զ. Առաջնորդելու համար թեկնածուն պետք է ներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներու նվազագույնը 200 ստորագրություն։ Այստեղ նույնպես դրված են հետևյալ կայքերը,
որը որ կարող եք լրացնել քաղաքացիություն ստանալու համար տվյալ փաստաթղթերը։ Հարավության Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորներու թեկնածուները կարող են գրանցվել հետևյալ կայքում։ Նույնպես կայքերը տեղադրված են 4 կայք եւ 8 տարբեր լեզուներով։ Ա. Թեկնածուներու գրանցումն իրականացվում է 2018 թվականի հոկտեմբերի 1-ից ժամը 08:00-ից մինչև հոկտեմբերի 22-ը ժամը 24:00. Թ. Ընտրություններ կանցկացվում են 2018 թվականի նոյեմբերի 22-ից ժամը 08:00-ից մինչև նոյեմբերի 30-ը ժամը 00:00. Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքի միջոցով կամ գրավոր։ Ժ. Ընտրությունների արդյունքները կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից կհաստատվեն 2018 թվականի դեկտեմբերի 8-ին և կհրապարակվեն ներքին գործերի նախարարության կողմից նախագահի հրամանով։ Հաստատում են, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորության թեկնածուները, որոնք պաշտոնապես ընդունում են Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի և Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հռչակագիրը, հիմնադիր փաստաթղթերը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը կարող են ինքնաառաջադրվել և կամ ներկայացնել հայրենակցական ու հայրենասիրական հասարակական կազմակերպությունների և միություններին։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի և Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի ձևավորման հիմնական մեխանիզմները, այդ թվում կանոնակարգը, որով հաստատվում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի առաջին նստաշրջանի գումարման ժամկետը, պատգամավորների քանակը, հայրենակցական և հայրենասիրական հասարակական կազմակերպությունների և միությունների ներգրավման օրինակարգը, հաստատված Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի կողմից։ Կոչ կնենք համայն հայությանը պաշտպանելու ու հաստատելու իր անսակարկելի և անժամանցելի իրավունքները, որի կարևորագույն գործողություններից մեկը Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի ընտրություններն են, և ակտիվորեն մասնակցելու այս ընտրություններում Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն ձեռք բերելու և դրա ընձեռված բացառիկ հնարավորության շրջանակներում։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության վարչապետ Գառնիկ Սարգսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի նախագահ Աղվան Տոնականյան։ Շնորհակալություն։